4-րդ, 5-րդ օրը արդեն իսկ բնականաբար հատուկ ծառայությունները Ռուսաստանի Դաշնության հասկանալով իրենի իրական վիճակը եւ հնարավոր զարգացումները դիմեցին թե Հայաստանի եւ թե Ադրբեջանի իշխանություններին, որ կանխել պատերազմական գործողությունները ճիշտ այն նույն սցենարով, ինչը տեղի ունեցավ 2016 թվականի ապրիլի 2-ին 5-ին, երբ 4-րդ օրը Ռուսաստանի ռազմուժի գլխավոր շտաբի պետը, եթե հիշում եք, կանչեց ուրեմն Ադրբեջանի եւ Հայաստանի իր գործընկերներին եւ ճնշեց, խեղտեց պատերազմական գործողությունները, կնքվեց հրադադար, հրաժարվեցին արդեն սեպտեմբերյան պատերազմի 4-րդ օրն էր, այսինքն սեպտեմբերի 30-ը կներ կամ հոկտեմբերի 1-ը, 2020 թվականի մասին է խոսքը. Ամսի 7-ին նույնպես Պուտինի մակարդակով ասվեց, որ եկեք կանխենք դա, ասեմ ավելին, արտաքին գործերի նախարարների մակարդակով համաձայնություն կնքվեց, որ դա կանխվի, բնականաբար դավիժեցվեց, հիմա հերթական անգամ չկրկնեմ պատճառաբանությունները, որով հանդես եկավ վարչապետ կոչվածը, ասելով, որ եթե հիմա կանգ առնի, ապա կմեղադրվի ուրեմն դավաճանական գործողությունների մեջ, մյուս արդեն շատ ավելի խիստ հանձնարարական սխալ կլինի ասել, պարտադրողական առաջարկը Ռուսաստանի Դաշնության կողմից թե Ադրբեջանին և թե ուրեմն Հայաստանին, դա արդեն հոկտեմբերի 19-ին էր, երբ նույն ուրեմն պնդմամբ Ռուսաստանի Դաշնությունն ասեց, դա դադարեցրեք ուրեմն պատերազմական գործողությունները, ինչ եք կարծում, Ալիևը արդեն իսկ համոզվել էր, որ պետք է դադարեցնի, ոչ թե նրա համար, որ մեր ռազմուժը ուժեղ հակազդեցություն էր գործում, այլ նրա համար նա հասկացավ, որ արդեն Ռուսաստանի Դաշնությունը կարող է չներել իրեն. Ոչ միայն հասկացավ, այլ իր պատրաստակամությունը գոնե բանավոր մակարդակով ասեց, ցավոք սրտի կրկին, ուրեմն Փաշինյանը մերժեց այդ առաջարկը նույնպես, եթե 19-ին զինադատարի վերաբերյալ համաձայնություն կնքվեր, ակնհայտ է, որ առնվազն մենք 2000 զինվորականների կյանք կփրկեինք։ Ալիևը մի խնդիր էր դնում, վերաբնակեցնել ադրբեջանցի փախստականներով Շուշի քաղաքը, ստատուսի հարց չէր քննարկում այդ ժամանակ, պատերազմական գործողությունների դադարեցում էր, ինչևէ այդ փուլն անցավ, նոյեմբերի 9-ի գիշերը լույս 10-ը, ուրեմն 10-ի լույս 10-ը կնքվեց Եռակոմ համաձայնագիրը, հետո հիշում եք, եւս համաձայնագիր կնքվեց, արդեն կոմունիկացիաների հետ կապված, հիմա իրավիճակը փոքր ինչ բավականին սրվեց պայմանավորված Ադրբեջանի, բնականաբար Թուրքիայի երաշխավորության կոշտ հարցադրումներով պայմանավորված իրանահայկական, իրանա-Ղարաբաղյան 105 կիլոմետրանոց գոտում, որը կարողացել էին պատերազմական գործողությունների արդյունքում հետ վերցնել, այնտեղ իրավիճակը սրվեց, դրան միջամտեց նաև Իսրայելը, որը գաղտնիք չի, Իրանին պաշտոնապես ճանաչում է որպես իր երկրի թիվ 1 թշնամին, եւ դրանով է պայմանավորված, որ ամենաժամանակակից ուրեմն չթռչող ներերություն բիսպիլոտնի լիկացիոնի ապարատի ուրեմն անօթաչու շնորհակալություն, անօթաչու թռչող սարքերի
ուրեմն իսրայելական արտադրության բայրակտարի մասին չխոսքը, սարքերի պատրաստման տեխնոլոգիաները վաճառվեց Ադրբեջանին բավական չի, այսօրվա դրությամբ էլ Ադրբեջանում կա համապատասխան անօթաչու թռչող սարքերի ստեղծման գործարան, գործարանային հիմքի վրա է դադարված. Ուրեմն, եւ մեջտեղ եկավ Զանգեզուրի միջանցքի խնդիրը. Երբ այդ ժամանակ դուք ուշադիր նայեիք ադրբեջանական հիմնական քիչ թե շատ մասնագիտական տեսակետից ոչ դեղին ինտերնետ պորտալները, մասնավորապես Մինվալազե, Հակինազե, Ազերտաջ եւ միատերկա Մոսկվա Բաքուքում, ապա դուք կտեսնեք, որ ասես թե ինչ-որ մի կախարդական հանձնարարությամբ և հրահանգով սկսվեց շահարկվել Զանգեզուրի միջանցքի հարցը։ Զանգեզուրի միջանցքի հարցը օդ ու ջրի պես թուրքերին պետք է, որովհետև դա հնարավորություն կտա Էրդողանի բաղձալի երազանքը, մեծ թուրանի երազանքը կյանքի կոչել։ Մենք գիտենք ձեզ հետ, որ Ադրբեջանը իրանական սահմանը Արաքսով 43-ից 45 կիլոմետրանոց, եթե դա Հայաստանից օտարվեց, ապա Նախճեվան, ուրեմն արևմտյան Ադրբեջան, այնտեղից էլ Կենտրոնական Ասիայի ուրեմն պետությունները ընդդուք մինչև Չինաստանի Սինջյան ույղուրական ինքնավար ուրեմն մարզ ասենք, տարածություն ասենք, որը նույնպես բնակեցված է ուրեմն մահմեդականներով, եւ այդ քրիստոնեական սեփը, որը այսօր կա մեծ թուրանի քրիստոնեական սեփը, որը սկիզբ է առնում Ջիբրալտարից, հյուսիսային Աֆրիկայով, մերձավոր արևելքով գալիս է, ընդհատվում է 43-ից 45 կիլոմետրանոց հայ-իրանական սահմանին, այդ իրա երազանքը կլիներ։ Բնականաբար Ռուսաստանի ռազմական ստրատեգները այդ բոլորը հաշվարկել էին, եւ ամենևին գիտակցելով, որ Թուրքիան այո, այսօր ուժ է ներկայացնում, բայց նա չունի այն համարձակությունը, որ սկսի այնպիսի պատերազմական գործողություններ արդեն իսկ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան պետության տարածքում, որը միաժամանակ հանդիսանում է թե ՀԱՊԿ անդամ երկիր, բացի ՀԱՊԿ անդամ երկիր լինելուց, միաժամանակ մենք ունենք 4 ռազմաքաղաքական համաձայնագրեր Ռուսաստանի հետ, սկսած հակաօդային պաշտպանության, և չթվարկեմ այդ բոլորը, իսկ ՀԱՊ կանոնադրության մեջ հստակ գրված է, որ ցանկացած ռազմական գործողություն ՀԱՊ անդամ յուրաքանչյուր պետության նկատմամբ ընդունվում է և բնութագրվում է որպես հարձակում, ուրեմն ամբողջ ՀԱՊԿ-ի նկատմամբ, այսինքն ուղղակիորեն դա կնշանակի, որ Ռուսաստանը բնականաբար ելնելով իր ՀԱՊԿ-ի կանոնադրությամբ նախատեսված ուրեմն պարտավորություններից կմտներ Հայաստանի Հանրապետություն։ Ինչ անել այս պարագայում? Այս պարագայում բնականաբար թիվ մեկ խնդիրը պետք է լինի Հայաստանի Հանրապետության անվտանգության երաշխավորումն ու ապահովությունը, Արցախի, այնինչ ավաղ մնացել է Արցախի Հանրապետությունը, Արցախի Հանրապետությունից, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից քիչ թե շատ երաշխավորված է, այսինքն երաշխավորված է ստեղծված այս պայմաններում խաղարարար ուժերի կողմից ռուսաստանյան, ճիշտ է, ընդամենը 1960 հոգի են, բայց բավական է այն, որ ամբողջ սահմանագծով այդ 25% Արցախից մնացած ռուսական դրոշի առկայությունը բավարար հիմքեր կտա, որ տեղում շատ
կոշտ ու կոպիտ հակահարված հասցնի յուրականչուր բախտախնդիր ուժի, որը կփորձի սասանել անվտանգությունը այդ գոտում, ինչու անապախ կհետևի դա, որովհետև այդ համաձայնագրի տակ կա նաև Ալիևի ստորագրությունը։ Դրա հետ մեկտեղ ճիշտ երեք չի առաջ օրը, եթե երեք չի առաջ օրը տեղի ունեցավ ուրեմն Ջո Բայդեն եւ Էրդողան ուրեմն հանդիպումը Ռոմում G20-ի շրջանակում։ Եվ ինչ եք կարծում, ի թիվս այլ հարցերի քննարկվել է նաև հարավային Կովկասում ստեղծված իրավիճակը։ Այսինքն հաստատ հարավային Կովկասում ստեղծված իրավիճակը քննարկվում է առանց Հայաստանի մասնակցության։ Հարավային Կովկասում ստեղծված իրավիճակը քննարկվում է առանց տվյալ պարագայում Ռուսաստանի Դաշնության մասնակցության, որը Երակոմ ուրեմն համաձայնագրով որոշակի պարտավորություններ է ստանձնել ավելին հապտ անդամ երկիրը։ Այստեղ էր, որ արդեն հստակ դարավ, որ Թուրքիան այնինչ արել է 44 օրյա պատերազմում սեպտեմբերի 27-ից նոյեմբերի 9-ը 2020 թվականի համաձայնեցված եղել, առնվազն համաձայնեցված եղել Միացյալ Նահանգների հետ։ Պարզապես հիմա իրենք իրենց պասիվ գործողությունները պայմանավորում են այն հանգամանքով, որ ճիշտ այդ օրերին, եթե հիշում եք, Ամերիկայի Միացյալ Նահանգներում թեժ ընտրություններ էին, նախագահի ընտրություններ, Տրամփ, Բայդեն, եւ դրա համար իրենք չկարողացան հասցնել համապատասխան միջամտությունը եւ կանխել Ռուսաստանի հետ մեկտեղ արյունահեղությունը։ Հիմա այդ ամենից մինչև վեճ բավարարված չլինելով Էրդողանն ու Ալիևն հրապարակ նետեցին իբր հարավային Կովկասում տևական խաղաղության հաստատման խնդիրը։ Ամենահետաքրականը նա է, որ համահունչ է իրենց այդ ցանկությանը նաև Փաշինյանը, և առաջ քաշեցին երեք գումարած երեք թեզը, պատահական չի, որ հենց Ադրբեջանն ու Թուրքիան ուրեմն հրապարակ բերեցին, պատահական չի նաև այն, որ Ռուսաստանը ի սկզբանե չհերքեց ու չմերժեց, որովհետև հրճակված խնդիրները Ալիևի և Էրդողանի կողմից խաղաղության հաստատումն է։ Խաղաղության հաստատմանը, եթե դեմ որևէ մի ուժ հանդես գա, բնականաբար կմեղադրվի ագրեսիայում, հատկապես Ռուսաստանը, այն պարզ պատճառով, որովհետև այսօր կոլեկտիվ արևմուտք կոչվածը և հատկապես Միացյալ Նահանգները, Բրիտանիան, դեռ հարցական է ով ավելի շատ Բրիտանիան, թե Միացյալ Նահանգները գերշահագրգռված են, որ ինչու՞ չէ նաև ՆԱՏՕ-ի մյուս անդամերկրները, որ էլ ավելի սաստկանա Ռուսաստանի արևմտյան սահմանի ողջ տրամագծով իրավիճակը, իսկ իրենք շահագրգռված են այն պարզ պատճառով, որովհետև այսօրվա դրությամբ, ավաղ, ինչու եմ ասում ավաղ, հետո կբացեմ, Ամերիկայի Միացյալ Նահանգների տնտեսությունը և հատկապես ֆինանսները շատ ծանր վիճակում են, և այդ ծանր վիճակը պայմանավորված է դիցուք այն հանգամանքով, որ սրանից 20 օր առաջ, 25 օր առաջ, ուրեմն Բայդենի ջանքերի շնորհիվ նա բանակցեց հանրապետական կոնգրեսականների հետ, նույն Մակկոնելի և մյուս երևելի դեմքերի հետ,
խնդրանքով, որ թույլ տան Միացյալ Նահանգները կարողանան իրենց արտաքին պարտքի շեմը 484 միլիարդ դոլարով բարձրացնեն հակառակ պարագայում, նույն Բայդենն ասել էր, դուք տվյալ դեպքում չեք վնասում ինձ կամ դեմոկրատական կուսակցությանը, դուք կբերեք նրան, որ Միացյալ Նահանգները հարկադրված կլինի հայտարարել դեֆոլտ։ Իսկ մի պետություն, որը այսօր իրականացնում է իր տարադրանով համաշխարհային առևտրի տարբեր գնահատականներ կամ 45-60%-ը, եթե հայտարարում է դեֆոլտ, ապա ամբողջ համաշխարհային առևտուրը հայտնվում է ցնցումների մեջ և ամենևին պատահական չէր, ճիշտ 3-ի առաջ օրը Ռուսաստանի նախագահ Պուտինը, երբ տեսակապով միանգամայն ճիշտ է գելույթ էր ունենում G20-ի շրջանակներում, նա հիշատակեց, որ Միացյալ Նահանգների տնտեսությունը շատ ծանր վիճակում է և դա չի կարող մեզ տվյալ պարագայում Ռուսաստանին, ինչպես նաև աշխարհի բոլոր երկրներին չի կարող չանհանգստացնել, որովհետև աշխարհի թիվ 1 էկոնոմիկան է, աշխարհի թիվ 1 էկոնոմիկայի ուրեմն վաղճանը շատ բացաբար կանդրադառնա ամբողջ աշխարհի տնտեսության վրա, որովհետև դիցուք նույն Ռուսաստանը հարյուրավոր միլիարդների դոլարների ունի the treasury bonds. Государственные казначейские обязательства федеральной резервной системы США. Մինչև թարգմանը կարող ինչ որ մի տերմ սխալ ասեմ. Այսինքն դեֆոլտը կնշանակի դա սախ կորում է։ Հələ Ռուսաստանը բոլորի շատ ունի։ Ավելի շատ այդ նույն իմ ասա treasury bonds-ից ունի նույն Չինաստանը, ամբողջ եվրոպական երկրները։ Ահա այսպիսի իրավիճակում ամենևին պատահական չէր, որ Ջոզեֆ Բայդենը, Միացյալ Նահանգների պրեզիդենտը, ճիշտ է շատ կարճ, բայց արդեն ուրեմն Օլիմպոսից իջնում է եւ Հռոմում կարճ բանակցություններ է վարում, ում է, ինչ է կարծում, Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի Սերգեյ Վիկտորովիչ Լավրովի հետ, Բայդենը, որ նույն Թուրքիայի նախագահին ամիսներ շարունակ չէր ընդունում, հետո հավանաբար խորհրդականները հուշեցին բան, որ Հռոմում հանդիպում եղավ Լավրովի հետ և ինչ ասաց, որ Միացյալ Նահանգները կողմնակից են ռուս-ամերիկյան կոնտակտների, բառացի բառն եմ ասում, կոնտակտների շարունակմանը և զարգացմանը։ Եվ եթե ուշադիր կարդում եք Կրեմլին մերց լրատվամիջոցները, դուք ոչ մի խիստ դարբախ չեք լսի վերջերս, Միացյալ Նահանգների հասցեին, ավելին ասեմ, դուք գոնե Հռոմում լրագրողների հարցերը, որոնք սադրանքի նշուլներ էին իրենց մեջ պարունակում պայմանավորված Ռուսաստան հետ, մի դեպքում Բայդենը լսելու չտվեց, իսկ մյուս դեպքում, մյուս հարցի պարագայում ընդհանրապես շուռ եկավ գնաց։ Ահա այս բարդ իրավիճակում մեկ էլ մենք տեսնում ենք, որ Ուկրաինայի նախագահ Զելենսկին հրաման է արձակում պաշտպանության իրենց հրամանատարին և Բայրակտարը ռմբակոծում է համապատասխանաբար Դոնբասի տարածքում գտնվող գաուբիցայի ուստանովկաներին։ Մի 2-3 օր ընդհանրապես հանձը չեն վերցնում, արդյոք դա Ուկրաինայից արձակած Բայրակտարն է, թե չէ, հետո Զելենսկին դա հաստատում է, Զելենսկին հաստատում է, որ այո, դա բավական չի իրենց պաշտոնական լրատվամիջոցներով, մասնավորապես Ուկրաինայի իշխանամերձ կառավարական կարելի ասել հեռուստաալիքով, ասում են, որ Բայրակտարները, որոնք Ուկրաինան ձեռք է բերել
համապատասխանաբար Թուրքիայի կողմից, ճիշտ է այն հրթիռները, որը նա արձակում է 150 կիլոմետր շարավիղով են, բայց այն մոդիֆիկացիան, որ Ուկրաինան է ձեռք բերել, թե հրթիռների առումով և թե բայրակտարի, մինչև 300 կիլոմետր կարող է խոցել և անգամից քարտեզով ցույց են տալիս, որ Ուկրաինայի տարածքից կարող է Խարկովի շրջակայքից բայրակտարից արձակած խնդիրը կարող է խոցել, ինչ եք կարծում, որ քաղաքը, Վորոնեժ քաղաքը, այսինքն ինչու եմ ես Ուկրաինայի վրա շեշտում, Ուկրաինայում վիճակը ծայր աստիճան սրելով կսրեն նաև իրավիճակը Հայաստանի Հանրապետությունում, հասկանալով, որ Ռուսաստանը